Հիմա ես ու Շիրազը կպատմենք մի պատմություն, ու ցավոք սրտի են ձևի պատմություններ եղել են մեր քաղաքում, էդի փաստա։ Ուրեմն Երևան քաղաք 2009 թիվ, քաղաքի հենց կենտրոնում ապրում էր միակ սիրուն աղջիկ, նորմալ ընտանիքից, ոչ աղքատ, ոչ էլ հարուստ, տարիքն է տոլի 17, տոլի 18, չեմ հիշում, մենակ հիշում եմ, որ շատ սիրուն էր, ինքան սիրում էր, որ վռած մարդու աշխեցակում էր, ու տենց մի անգամ ծակեց ինստիտուտում, մի այդ տղա, հանկարծ տեսավ ու վռած հավանեց իրան, իսկ այդ տղեն, ինքը տես քեզ սիրուն տղա էր, բայց ովքի ներքինից ինքը մի հատ մեծ վարձական էր, որ հետո մենք կպարզենք, թե ինքը ով այլ է, ինչը էլ է, ու դու ծա եք է վաբշե, ինքը տարիքով մեծ է, էդ երևում է, ինստիտուտ գալիս է պրոստը, որտեղ իրան դզում է կպցնել, թարմ եք եղեն ախպեր, ու ինքը կշում է ռենչ մերը կպուրով է, բայց էդ ռենչը խոմ իրանը չի էդ կեզ ատվում, իրան էդ իլավ ախպենեն են ադաժի տանում, դու մի ասա ես մեր հերոսը, քաղաքի պորջի լագոտ լուկուտների հետ ատալի արնում սաղորը, բայց ինքը իրանցի շանպես վախում է, պրակտոլոգի նման իրանց ո մտնում ա, բա ոնց, բա տենց պիտի է լեր աղպել, լավ ընկերություն են անուշ, տամ իրան սախի վրեն լավ, էդ հողենք մի կողմ, աստենք բուրեմային, տենանք ես գրադենք կկարեն այդ աղջկան կպցնի ու կպավ, բա ինչ էր ուզում, բա ինք երեխայա, ինք կյանքի ծլը ոչ մի բան չի ճոգում, սիրուն տղայա տես է տակն է կարգին մաշնա, ուտը կերել է արդը խարնվել է իրա, ընգեր ու հիների մոտ ինքը աջոտը հավաքում, գլուխ ագովում սաղոր իրա մասին է խոսում, ու դենց իրանք սիսում են շովել, սիսում են մանկան, է թալան դել, սե, մի կլուբից մի ռեստորան, թանկանոց նվեն էր ամեն անգամ, ու էդ աղջիկը իրանն ա, սո, արդեն ինքը սիրահարված ա, ինքը հիմա արդեն մտքում հարսի շոր ընտրում, ըսկի խաբաչի է տղ ուզածը ինչ ա, իսկ իրա ուզածը ոչ հարսանիքա, ոչ էլ ընտանիքա, ու դենց մի օր, էդ աղջկան դու համոզում ու տանում ես արմա հյուրանոց, մալադեց, ձրն զավե տեղ ես ընտրել, քանի անգամ ես մի տանող պուտան կա դու ստեպել, արա կտլեն, սիորդկի ուզածի թասա, էդ աղջկան մխտրիր, դու ծկեն առար, լավ ենթա դենց են առար, արդի արդեն փաստա, գոնե առածի տեր կայն այդ պրաստ, ինչքան կան քո նման խպեք արա, ես քո նմաններին մեծացուկո պաշկեքով վառեմ արա, այս ուտի Դոն Ժուաններ, արա դուք սաղատ մանյակ եք, բալալետ կեքի հետևից եք ընկեր, ու գիտես ամենավոր ոնը, որ ժոգել ես, որ այդ աղջկան կամաց կամաց սիրա արվում ես, դու կարող ա մտածում ես, կարող ա կասկացում ես, բայց 100% էդ իզգում ես, բայց փչացավ քո սերը, սեր արդեն չկա, սերը պրծավ եմ արդ եվ ու խավիր էդ աղջկան, փչացավ քո սերը, սեր արդեն չկա, սերը պրծավ եմ արդ եվ ու խավիր էդ աղջկան, դու փչացավ քո սերը, սեր արդեն չկա, սերը պրծավ եմ արդ եվ ու խավիր դու էդ աղջկան, դու փչացավ քո սերը, սեր արդեն չկա, սերը պրծավ եմ արդ եվ ու խավիր դու էդ աղջկան, եվ ու խավիր էդ աղջկան, չէ, քո տակը էդ ես գիտեի, բայց վիճակը ավելի ոնյա, քան ես պատերացնում եմ, դու մի ասա ես գա ունե իրա ընկերների հետ, որոշել ա մի քիչ խաղա ես աղջկա կյանքի հետ, եսի խոսքը տվե, որ հենց իրանք պտի էդ աղջկան պաստա տղեքին, պարտադիր էդի հայկական ավանդ ընդադար է, որ անձնական կյանքը լրի տրախատրում են սարքե, խոսքը տվե պտի անի, թե չէ տղեքը ինչ կմտածեն իրա մասին, թե չէ խուտան է ռենջը խույ տանել փող, որ կայֆապատելի էդ ա ռեստորան կամ հյուրանոց, ոնց պլանավորել էին, դենց էլ եղավ, էսի ընկերներին էդ աղջկան ավոտք են տվեց ու փախավ, հեռախոսել անջատեց, որ չզանգի, ոնց պիտի ես ամենի չնստի քող աղջին, լսում ես, ախր դու իրան սիրում ես, իրան դու կարոտում ես, չէի սպասում, չէ, բայց էդի տենց ա ոնց ֆռում ես, ոնց ես դու տենց հանգիստ լրվում, մինչև որ քո պիտի տղա ընկերները սիրած մարդ ու տենց ախոտվում, լավ դե մենք ա լրվար, մինչև մյուս ամարի ծանգին տրնից ասին, աղաջան քեզ կանչում են քաղմասից, ու դու մի սառավոտ հելում ես քաղմաս, ես է պատկերացնում, թե ինչի էդ պիտի ռազգաս, հենց մտնում ես, մի հատ քնիչք էդ մոտիկնում ա, ու ասում ա, որ դեմքա պատահեն, ու պատմում ա, ոնց մի հատ աղջիկ 17 տարեկան ինքնասպան ա եղել, որտև իրան 5 հոգով բռնաբարել են ու էդ վախ, աչքերի դեմը սևանում ա, սառը քրտինքը գլխիդ վրից չռում ա, իսկ էդ պայն քնիչը քեզ տալիս ա մի հատ նամակ, ու ասում ա, որ ես նամակ քոնն ա, մի հատ կարդա, դու երևի հիմա շատ կարդում ես ես նամակ, չէր սպասում, չէ, որ մեր սերը սենց ավարտ կունենա, ես էլ չգիտեի, որ դու կարող ես իր սենց ցավ պատճառես, այդ քո ընկերները չէին ցավ պատճառ, այդ դու էիր, երբ ես հասկացա, որ դու ինձ ծախել ես, ես չգիտեմ, ինձ սիրում ես թե չէ, բայց իմ սիրտը շատ փոքրում, ինքը չի դիմանա այս տիպի սիրուն,
Ամեն դեպքում ես ցանկանում եմ հոնտուսախ կյանքս ինձ հիշելով դժբախտ լինելը, որ հասկանաս ինչ ես արել, դրա համար ես հեռանում եմ այս աշխարից, թողնելով քեզ իմ փչացած սերը։ Բայց փչացավ քո սերը, սեր արդեն չկա, սերը բրձավ է մաղթ եպոր խապիր է տաղջկա։ Փչացավ քո սերը, սեր արդեն չկա, սերը բրձավ է մաղթ եպոր խապիր է տաղջկա։ Բայց փչացավ քո սերը, սեր արդեն չկա, սերը բրձավ է մաղթ եպոր խապիր դու է տաղջկա։ Փչացավ քո սերը, սեր արդեն չկա, սերը բրձավ է մաղթ եպոր խապիր է տաղջկա։ Փչացավ քո սերը, եպոր խապիր է տաղջկա։